Երեկո եթե մի երկրի հյուրասրան է, երկրի հյուրասրանը ես այսօր զրուցելու եմ Ստենֆորդի համալսարանի քաղաքագիտության դոկտոր Արթուր Խաչիկյանի հետ։ Պարոն Խաչիկյան, բարի երեկո, շնորհակալ եմ իմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Խաչիկյան, խաղաղության պայմանագիր արագացված ընթացակարգով ուր է շտապում Հայաստանը, մասնավորեստեմ ինչի մասին է խոսքս, մինչ այդ Հայաստանը Ադրբեջանին առաջարկում էր գնալ համաձայնեցված 13 կետով ստորագրել խաղաղության պայմանագիր, Ադրբեջանն ասում էր, սա ադեկվատ մոտեցում չէ։ Դրանից հետո փաստորեն Հայաստանի վարչապետի կողմից Մոսկվայում Ալիևին այսպես կուլիսներում առաջարկ է հնչել, սրա մասին արդեն 3 գաղտնազերծեց ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահը, որ նման առաջարկ է հնչեցրել, որ եկեք թող արտգործնախարարները հանդիպեն, արագացված 1-2 օրում համաձայնեցնեն չհամաձայնեցված կետերը, որից հետո արդեն ղեկավարները, այսինքն Փաշինյանը եւ Ալիևը COP 29-ից առաջ կստորագրեն խաղաղության պայմանագիրը։ Ինչ է սա նշանակում, խնդրեմ։ Դե առաջինը եկեք տեսնենք, որ մեր բոլոր ղեկավարներից, հա, առաջի, երկրորդ, երրորդ նախագաների ժամանակ մենք գոնե հասկանում ենք, թե մենք ինչ քաղաքականություն ենք տանում, ինչ գիծ ունենք մեր արտաքին քաղաքականությունը, ինչ ուղղվածություն ունի։ Այս խումբը մեզ խոստացավ, որ նրանք դեմոկրատ են, նրանք ժողովրդավարական ուժեր են, մեր հետ կքննարկեն ամեն ինչ։ Մենք մինչև հիմա չգիտենք ինչ ա կատարվում։ Ժողովրդավարություն, հրապարակում կհավաքվենք, միասին կորոշենք։ Աթենքի ոչ, հին Աթենքի ոչ։ Բայց այդ 4 ղեկավարներից հենց այս խումբն է, որ մենք այնպեսի վիճակում ենք, որ չենք հասկանում, մեզ որտեղ են տանում, ինչի մասին են խոսում։ Մեզ խափում են։ Մեզ չեն ասում, այդ ինչ է, այդ ինչ կետեր են այնտեղ մնացել։ Ինչ դա կարող է լինել։ Մենք տեսեք, մեկ հստակեցում պարոն Խաչիկյան, Նիկոլ Փաշինյանն ասում է, չկա ոչ մի արտառոց կետ, որը միջազգային հարաբերություններում նոնսենս է, չլսելի է, բոլորը պետք է հասկանանք ինչ կետ է։ Բնականաբար դիվանագիտական հարաբերությունների հաստատում է, տարածքային ամբողջականության ճանաչում է, այսինքն մի խառնվեք իրար, միևնույն է, այդ պայմանագրում լինելու են այն կետերը, որոնք բխում են միջազգային հարաբերություններից եւ միջազգային իրավունքից։ Գիտեք, ես խորհուրդ կտայեմ միջազգային հարաբերություններից խոսեն այն մարդիկ, ովքեր ինչ որ գոնե կրթություն ունեն եւ ծանոթ են այս առարկայի հետ։ Մեր մոտ սա բանի սուրճի խոսակցություն է, բոլորը միջազգային հարաբերություններից է խոսում, ոչ միայն չհասկանալով, թող դրա մասին խոսեն մարդիկ, ովքեր էքսպերտներ են։ Ինչ վերաբերում այդ կետերին, դա ինչ կարող է լինել։ Մենք արդեն զիջեցինք Թավուշում այդ գյուղերը, մենք ինչ է մնացել այնտեղ, մնացել է Ղարաբաղը, չի ասենք բրծավ գնաց, հիմա չենք էլ խոսում Ղարաբաղի վերադարձի մասին, չենք խոսում արցախցիների, դա մնացել է բանը, Միջանցկը, այսինքն Միջանցն է երևի այնտեղ ինչ որ անհամաձայնություն կա, այո, ինչ կարող է լինել, Միջանցկը կարող է լինել, ադրբեջանցիների վերադարձը կարող է լինել, սահմանադրությունը կարող է լինել, այդ երեքը, սահմանադրությունը արդեն զիջում է, այսինքն մենք պաշտոնապես դառնում ենք Ադրբեջանի վասալ պետություն, մենք արդեն անկախ պետություն չենք դառնում, դե դա էլ մեզ չի հետաքրքրում, լավ, թող տենց լինի, մնում է բանը Միջանցկի հարցը եւ Ադրբեջանցի վերադառնալու հարցը, այսինքն այդ հարցերով է երևի այնտեղ անհամաձայնություն, եւ նրանք փորձում են ցանկացած ձևով ինչ որ թուղթ ստորագրեն, որ մնան իշխանության, ժողովրդին ցույց տան, որ այս թուղթը մենք ստացանք, տեսեք, հիմա լինել նոր խաղաղության դարաշրջան։ Իշմե քանի տարի է այս դեմադրությունը, հա, տեսնում եք, որ խաղաղության չի գալիս, մեր անընդհատ սպառնում են, եւ խաղաղության պայմանագիրը մեզ չի պաշտպանի ոչինչից, ոչինչից, խաղաղության պայմանագիրը կնքվում եւ խախտվում է, Ադրբեջանը իր ուժերը նորից կհավաքի, դա մեկ անգամ եւս մենք կզիջենք հետ կքաշվենք, եւ նա հաջորդ քայլը կանի մեզ մեղադրելով, որ մենք հաղթեցինք հայոց պայմանագիրը։ Տեսեք, մենք ունենք նոյեմբերի 9-ի պայմանագիր, հիմա այդ պայմանագիրը չկա, բայց նրանք պահանջում են, որ մենք այդ միջանցքը զիջենք այն նույն ձևով, ինչպես կար պայմանագիր, հետո ինչ որ լրիվ ուրիշ իրականություն ստեղծվեց, այդ նույն ձևով այդ պայմանագիրը եթե անգամ կնքվի, դրանից հետո նոր իրականություն կսկսվի, հաջորդ քայլը կարվի, եւ այս պայմանագիրը նշանակում է ինչ, բանը սահմանադրությունը ձեռ են քաշում, Արցախի մասին չենք խոսում, այդ դնենք մի կողմ, անկլավներ, անկլավները զիջելու ենք, Տիգրան Աշենը զիջելու ենք, երևի դրա մասին է խոսքը, եւ այդ իրենց այդ հիանալի այդ միտքը, որ Արմենիան Ադրբեջան, այո, այո, Ադրբեջանի վերադարձը եւ մեր, ուրեմն, կորիդորում այդ միջանցքում լինելու ինչ-որ մասնավոր ընկերություն, որը ում է ենթարկվելու, մենք ենք բերելու այդ ընկերությունը, թե ինչ-որ միջազգային, այդ միջազգային ասում են երկու երկրներում արտոնագրված ընկերություն, որը ընդհանրապես չի խանգարի պետությունների սուվերենությանը։ Ինչպես եք պատկերացնում, ի՞նչ ընկերություն օրինակ կարող է լինել, որ երկրում արտոնագրված ընկերություն պետք է լինի դա։ Եթե որևէ արտաքին կառավարություն ինչ որ պայմանագիր է կնքում մեր տարածքում ինչ որ ընկերության գործունեության հետ, այսպիսի բնակարանով, դա նշանակում է, որ մենք այդ արդեն չենք վերահսկում, դա սուվերենության խախտում է։
դուք պատկերացրեք։ Նույնիսկ եթե դա մասնավոր ընկերություն է։ Այո, որտեղ ոչ թե ինչ որ պետության սահմանապահ զորքեր, օրինակ։ Այո, որտեղ այդ պայմանագիրը կնքվում է արտաքին ուժի հետ, արտաքին կառավարության հետ։ Այսինքն այդ կառավարությանն է ենթարկվելու այդ ընկերությունը։ Սա սուվերենության խախտում է։ Եթե դա լինի օրինակ տնտեսական պայմանագիր, դա պետք է ենթարկվի Հայաստանի օրենսդրությանը, չէ՞, եթե ինչ որ պայմանագրեր են կնքվում մեր տարածքում, պետք է ենթարկվեն մեր օրենսդրությանը։ Դրանից հետո այո, ինչ որ արտաքին ընկերություն կարող է գործել Հայաստանում, բայց ենթարկվել մեր սուվերենությանը եւ մեր օրենսդրությանը։ Բայց եթե դա ինչ որ արտաքին ինչ որ կառավարություն է, ինչ որ երկրի կառավարություն է այդ մեզ հետ, ասենք, պայմանագիր կնքում եւ այդ ընկերության հետ, նշանակում է, որ նրանք ենթարկում են եւ մեզ եւ նրանց։ Այսինքն մենք կորցրեցինք մեր սուվերենությունը։ Դա շատ պարզ է, ես չեմ հասկանում, ինչու մատիկա չեմ հասկանում։ Ասում են, ինչու՞ է կանոնում խնդիրը, ասում են այդ մասնավոր պահնորդները ոչ թե կանգնելու են սահմանին, այլ պարզապես գնացքի մեջ են ուղեկցելու մարդկանց եւ բեռներին։ Այսինքն քո տարածքում չեն լինելու, գնացքով գնալու են ու գալու են։ Դուք իսկապես կարծում եք, որ Ադրբեջանը վախում է, որ մենք ինչ-որ բան կգողանանք այդ գնացքից։ Այդ հարցերը լրիվ ուրիշ ձևով կարելի է լուծել։ Նույն ձևով, ինչ որ Ռուսաստանը, Ռուսաստանը կորիդոր ունի, ասել եմ դրա մասին, Կալինինգրադի հետ։ Այնտեղ եթե դուք ուզում եք հատել սահմանը, դուք դիմում եք տրանզիտ վիզայի, էլեկտրոնային ձևով շուտ ձեզ այդ վիզան տանում են, դուք կարող եք անցնել այդ սահմանը։ Հիմա մի քիչ արդեն սահմանապակ է, բայց առաջ կարելի է մինչև 24 ժամ Լիտվայի տարածքով գնալ մեքենայով, գնալ Կալինինգրադ հետ կա։ Դրա ձևը կա։ Դուք իսկապես կարծում եք, որ նրանք վախենում են, որ այդ ինչ-որ բան կպակասի իրենց գնացքներից։ Ոչ, դա առաջի քայլն է մեր սուվերենությունը մեզանից խլելու։ Եթե այդ ընկերությունը մենք ենք բերում, եթե Հայաստանի կառավարությունը ինչ-որ ընկերություն է բերում, զորագրում է պայմանագրի, որ ենթարկում են մեզ եւ այդ գնացքում, այո, դա սուվերենության խախտում չէ առայժմ։ Բայց եթե Ադրբեջանը եւ Հայաստանը այդ պայմանագիրը են կնքում, նշանակում է Ադրբեջանը մեր տարածք բերում է այդ ընկերությունը, այո։ Նույն բանը ես ասել եմ այդ օրինակ, ասել եմ, եթե դուք ասենք վերանորոգեք ձեր բնակարանը, եւ ես եւ դուք պայմանագիր կնքենք շինարարների հետ, նշանակում է ես ձեր բնակարանում դառնում եմ փայատեր, որտեւ այդ շինարարը ինձ էլ է պատասխան տալու ձեր բնակարանում, այսինքն դուք արդեն տերը չեք ձեր բնակարանի 100%։ Ես էլ խոսք ունեմ ասելու, ես էլ այնտեղ շահունեմ, տեսնում եք։ Եվ դա միայն առաջի քայլն է լինելու։ Դուք իսկապես կարծում եք, որ այդ 35 կիլոմետրի հարցն է, որ մենք քանի տարի է դա քննարկում ենք։ Այդ քննարկումների տեղը մենք հիմա կարող ենք ոտով 40 կիլոմետր գնալ եւ հետ գալ։ Դա 40 կիլոմետրի հարց չէ, սա Հայաստանից Սյունիքի կտրելն է։ Պետք որ Սյունիքը պետք է վերադառնա Ադրբեջանին եւ այնտեղ պետք է վերադառնան ադրբեջանցիները։ Այսքան խոսալու տեղը նրանք այդ 40 կիլոմետրը կարային, բանը, Պարսկաստանով անցնեին կամ ինչ-որ հեշտացված վիզային ռեժիմ ունենային մեր հետ, որ շուտ ստանային այդ տրանզիտային վիզաները եւ անցնեին սահմանը։ Ուրեմն ըստ իշխանությունների Նիկոլ Փաշինյանը վերջերս խոսեց Ադրբեջանի վախերի մասին, ու փաստորեն Ադրբեջանի վախը ոչ թե այդ ձեր ասած իրերը կորցնելն է գնացքների մեջ, անվտանգությունը, եւ ոչ էլ Սյունիքը մեզնից կտրել եւ այլն, այլ Ադրբեջանի միակ վախն այն է, որ Հայաստանի ներկայացրած խաղաղության խաչմերուկ այդ նախագիծը կարող է Հայաստանին միլիարդավոր դոլարների օգուտներ բերել, իսկ Ադրբեջանը չի ցանկանում Հայաստանին տեսնել հարստացած, որովհետեւ Հայաստանը այդ դոլարները ուղղելու է սեփական բանակի հզորացմանը, այսինքն Ադրբեջանը վախենում է հայկական ռազմական պոտենցիալի հզորացումից, դրա համար դեմ է խաղաղության խաչմերուկի։ Գիտեք, շատ դժվար է խելագարությունը մեկնաբանել, որովհետև դու ես սկսում խելագարվել։ Ադրբեջանը որևէ վախենալու բան չունի, նա միլիարդավոր կոնտրակտներ է կնքում, ներառյալ նաև եվրոպական երկրները, այն սիրելի Եվրոպան, որի վրա մեր գրանտակերները մեզ ասում են, մենք կարող ենք հույս տնել։ Նրանք միլիարդավոր դոլարների կոնտրակտներ են կնքում Իտալիայի հետ, Սլովենիայի հետ, Չեխիայի հետ, ուրիշ երկրների հետ, Միջին Արևելքի երկրների, չասեմ էլ Իսրայելի հետ, Թուրքիայի հետ։ Նրանք մեծ առավելություն ունեն հիմա համեմատած Հայաստանի, շատ ավելի ուժեղ են։ Նրանք որևէ վախենալու բան չունեն։ Այսպիսի հեքիաթներ պատմել է, ինչ իմաստուն է, չեմ, ինչ փող, ինչի մասին է խոսքը Ադրբեջանը, եթե նրանք ուղղակի ուզենային արագ ձևով, անխոչընդոտ ձևով Նախիջևանից գնալ Ադրբեջան, ինչ որ վիզային ռեժիմ կարող էր հաստատել, որ ինչ որ ընկերություններ Նախիջևանում եւ Ադրբեջանում իրավունք ստանային, ինչ որ վիզաներ տային իրենց վարորդներին նախապես, որ նրանք հանգիստ անցնեին մեր տարածքով։ Դա կարելի էր անել, դա արդեն արվում է, տեսեք, այդպիսի նախադեպեր կան, մի օրինակ բերեցի։ Դա չէ նրանց ուզածը, նրանց ուզածն է, որ ինչպես ասեց Թուրքիայի տրանսպորտի նախարարը, Ադրբեջանը եւ Թուրքիան միանան Ղարսով եւ Սյունիքով։ Դա նրանք ասում են, նրանք ինչ են ուզում,
Նրանից հետո նա ուզում է, որ 300 000 ադրբեջանցի վերադառնա Սյունիք։ Նա է դա ասում, ես չեմ ասում։ Հիմա միջև ադրբեջանցների վերադարձը, շարունակենք միջանցքի թեման, միակ կողմը, որ դեմ է այդ միջանցքին, Սյունիքի, Սյունիքով անցելուն, դա Իրանն է։ Եվ փաստորեն միայն Իրանի վետոյ պատճառով է, որ այսքան ժամանակ ի վերջո չի ստորագրվում այդ հարցը եւ չի համաձայնեցվում։ Եվ եթե հիմա Նիկոլ Փաշինյան ըստ ձեզ ասում է, եկեք չհամաձայնված կետեր ստորագրենք, այդ թվում եւ միջանցքի հարցը, նշանակում է արդեն մենք շրջանցել ենք իրանական դիրքորոշումը, ու ինչ է սպասվում, խնդրեմ։ Դա նշանակում է, որ ինչպես միշտ դուք գիտեք, իրեն արևմուտք ուղերթում, այստեղ ուղորթում, ինչ որ արևմուտքը ասում են, նրանք անում են։ Հնարավոր է, որ արդեն ինչ որ համաձայնություն կա, եւ հնարավոր է, որ այն համոզել են, եւ տեսնում եք անընդհատ արտաքին հետախուզական կազմակերպությունների ղեկավարները գալիս հանդիպում են մեր ղեկավարի հետ։ Դա աննախադեպ բան է միջազգային հարաբերությունում, այսպեսի բան չի լինում։ Ինչ են քննարկում ըստ ձեզ։ Իսկ դուք ո՞նց եք կարծում։ Որքան է դուք ասացիք անկանխատեսելի իշխանություն է, բայց կարողանում եք ենթադրել ինչ են խոսում։ Եթե Անգլիայի եւ Միացյալ Նահանգների հետախուզական գործակալության տնօրենը գալիս է հանդիպում է մեր երկրի տնօրենի հետ, ղեկավարի, այսպես կոչված ղեկավարի հետ, նա ինչ է կարծում, ուշահերն է քննարկելու մեր, թե Անգլիայի եւ Միացյալ Նահանգների ուզածը մեր ռեգիոնում։ Պարզ է, որ նրանք թելադրում են իրեն, թե նա ինչ պետք է անի։ Շատ հնարավոր է, որ նրանք կհամոզեն, որ Իրանի վրա պետք չէ ուշադրություն դարձնել, Իրանը կարելի է շրջանցել։ Մանավանդ որ հիմա տեսնում եք ինչ վիճակ է, մենք ամեն օր սպասում ենք, որ լինեն հարվածներ Իրանի դեմ, եւ Միացյալ Նահանգները ամենաակտիվ ձևով օգնում են Իսրայելին, հետո կարող է լինել հակահարված, հետո դրանից հետո կարող է սկսել մեծ էսկալացիա, եւ այդ էսկալացիան սկսելու առիթից կօգտվի Ադրբեջանը։ Անպայման, անպայման նրանք կտեսնեն, որ դեմ մեզ, մենք արդեն ոչ մեկին պետք չենք, բայց ուշադրությունը կշեղվի, եւ նրանք ուժով այդ հարցը կլուծեն, կամ Իրանի հետ գործակ, նրանք շատ խելացի են, նրանք մեր պես չեն։ Նրանք Իրանի հետ կխոսեն, կասեն, եթե դուք ուզում եք, որ մեր տարածքից որևէ վտանգ ձեզ չլինի, եկեք այս Զանգեզուրի հարցը իրոք։ Ադրբեջանի տարածքից։ Այո, իհարկե։ Նրանք դիվանագիտություն ունեն, նրանք զբաղված են գործով։ Նրանք շատ խորամանկ են եւ խելոք են, նրանց պետք է հարգել։ Նրանք ուժեղ խելացի ազգեր են, նրանք գիտեն, սա ինչպես է արվում։ Մենակ մենք ենք պատմական հարիֆ։ Մենք ոչ 100 տարի առաջ, որ 150 տարի առաջ, ոչ էլ հիմա հասկանում ենք դիվանագիտությունը ինչ է։ Վազվզում ենք, գորգորում ենք, մեր ազգային ռազմբիրատորով ենք զբաղված ամեն օր, ու ոչ մի գործ չի կատարվում։ Նրանք Իրանի հետ շատ հավանական է, որ կգնան ինչ-որ գործարկի, կասեն, մենք չենք թողնի, որ մեր տարածքից Իսրայելը ձեզ հարվածի, դուք էլ խնդրում եք մեզ ընդառաջ։ Իրանը կգնա այդ քայլին, որովհետև ամեն անգամ վերահաստատում է իր դիրքորոշումը, որ դա իր համար կարմիր գծ է։ Դե կարմիր գծերը լավ բան է, բայց երբ սկսի պատերազմ, եթե սկսի մեծ պատերազմ, մեծ էսկալացիա Իրանի դեմ, Իրանը որևէ բան չկարողանալ անել մեզ օգնելու համար, որտեվ նա չի կարող եւ արճակատվել Իսրայելի հետ եւ Միացյալ Նահանգների հետ, որը ամոթաբար շարունակում է զինել եւ ֆինանսավորել ցեղասպանությունը Պաղեստինում։ Մի քանի օր առաջ տեսակ այրեցին մարդկանց, այրեցին կենթանի, վառեցին մի քանի ընտանիքեր, երեխաներ էին, սա սարսափելի բան է եւ սա արվում է արևմուտքի կողմից, ես ուղղակի հավատս չի գալի։ Եթե այդպիսի բան սկսվի, մեծ պատերազմ սկսվի, Իրանը չի կարողանալու իր բոլոր թշնամիներին ավելացնել Թուրքիան եւ Ադրբեջանը, դա անհնար է իր համար։ Ռուսաստանի դիրքորոշմանն էլ անդրադառնանք, որովհետեւ այստեղ Ռուսաստանն էլի շահն է հետապնդում, վերջերս դարձյալ Օվերչուկն ասել է, որ բացառապես մեր ներկայությամբ եւ մեր վերահսկողությամբ պետք է այդ կոմունիկացիաները ապաշրջափակվեն, բայց մենք գիտենք, որ արևմուտքի համար ընդունելի չէ նաեւ այդ տարբերակը։ Այս դեպքում ինչ փոխզիջումների կգնան ըստ ձեզ, թե Ռուսաստանին առհասարակ խաղացանելու են Հայաստանի միջոցով։ Արևմուտքը փորձում է դա անել, եւ տեսեք, որ եթե օրինակ Արևմուտքը, Միացյալ Նահանգները առաջարկեին իրենց ուժերը տեղադրել Հայաստանի տարածքում, ապահովել Հայաստանի անվտանգությունը, ապահովել միջանցքը, դրա մասին կարելի էր խոսել, բայց նրանք այդպեսի բան չեն անում։ Միացյալ Նահանգները ունի 750-ից շատ ռազմական բազա ամբողջ աշխարհով, 750, 80 երկրում։ Այսինքն այդ 750-ից գոնե մեկը մեզ չի հասնում, տեսնում եք, որ նրանք հետաքրված չեն։ Իրենց ստրատեգիական շահերը այստեղ Ադրբեջանն է եւ Թուրքիան։ Դրա մասին նրանք գրում են, ես բազմիցս խոսել եմ դրա մասին։ Ռուսները ուզում են իրենց ազդեցությունը պահել մեր ռեգիոնում։ Պարզ է։ Հիմա նրանք խոսում են նոյեմբերի 9-ի պայմանագրի մասին։ Շատ հետաքրքիր է, որովհետեւ այդ պայմանագիրը չկա այլևս, այդ իրականությունը չկա, որի հիման վրա կնքվել էր այդ պայմանագիրը։ Բոլորովին փոխվել է։ Դա միջազգային օրենքի սկզբունքներից մեկն է, երբ իրականությունը կտրուկ փոխվում է, պայմանագիրը կորցնում է իր ուժը։ Այսինքն խոսվել է դրա մասին, ինչ հայերը վերադառնալու են Արցախ, Խլաչինի կորիդորը լինելու, այսինքն ինչի հիման վրա են նրանք դա պահանջում, պարզ չէ։
Միակ կետը, որը ձեռը տալիս, դա միջանցքի հարցն է, դրա համար հիմա հողում են անդեր այդ պայմանագրի։ Չէ, դա այդպես չի արվում, այդ պայմանագիրը պաստորեն է լուրջ չունի, նրանք չեն կարող դա օգտագործել։ Պարզ է, որ նրանք ուզում են իրենց ազդեցություն, իրենց ձեռքի տակ լինի, արևմուտք ուզում են, որ ռուսների ձեռքի տակ չլինի, Թուրքիայի ձեռքի տակ լինի։ Իրանց նայողը այստեղ Թուրքիան են, շատ անգամ դա ասել են։ Եվ այդ խաղը շարունակվում է, և մենք բոլոր կողմերից մենք պարտվում ենք, որովհետև մենք իսկական դիվանագիտություն չունենք, ոչ ռուսների հետ կարող ենք պայմանավորվել, վերականգնել մեր դաշնակցային հարաբերությունները, ոչ Իրանի հետ կարող ենք խոսել, որովհետև մեր ուշք ու միտքը արևմուտք վազելն է։ Իսկ արևմուտքը ասում է, այո, դուք շատ լավն եք, մենք ձեզ շատ սիրում ենք, բազա չի լինի, անվտանգության երաշխիք չի լինի, դաշինք չի լինի, ռազմական ուժեր չեն լինի, և որևէ ռեալ ռազմական օգնություն ձեզ չի լինի։ Իսկ Ադրբեջանին միլիարդավոր կոնտրակտներ են տալիս, միլիարդավոր, պլյուս, տեսեք, որ Ադրբեջան Ռուսաստանի դաշնակիցն է հիմա, պաշտոնական, բա ինչ եղավ այդ ձեր փաստարկը, այդ գրանտակերների թիմը, որ թատրոնով զբաղված ամեն օր, որ մեզ ասում են, մինչև Ռուսաստանից չհրաժարվեք, արևմուտք դες չի օգնի, բա ինչ եղավ, բա Ադրբեջանը ինչու են օգնում, միլիարդավոր։ Հիմա արևմուտքը, Միացյալ Նահանգները ոչ միայն մեզ չեն զինում, ռազմաբազա չեն տալիս, ինչպես դուք եք նշում, այլ նույնիսկ տարական դիվանագիտական, հա, այսպես միջնորդություններ փաստորեն այլևս չեն կարողանան անել, և հատկապես այս հարցով եմ ուզում մատնանշել իմ ասած խաղաղության պայմանագիրը COP29-ից առաջ կնքելու հետ կապված, ուրեմն պետդեպից արձագանքել են, և ասել են խաղաղության պայմանագրի կնքումը կախված է կողմերից և ոչ թե Միացյալ Նահանգներից։ Այսինքն մենք մեր ձեռքերը լվանում ենք, այո, մենք Պրագա տարանք սրան, ասացինք Արցախը հանձնի, իսկ ես շատ կուզենայի այդ սենյակում նստել, էլի տեսնել, էս ինչ ասացին այս մարդկանց, որ նրանք այսպիսի խայտառակություն արեցին, այսպիսի զիջում արեցին, Արցախը հանձնեցինք և ինչ խաղաղություն ստացանք, ոչ, տեսնում եք, քայլ առ քայլ նրանք առաջ են գնում, քանի անգամ են մենք դա ասել։ Եվ այն մարդիկ, ովքեր իրան համոզել են հանձնել մեր ժողովրդի մի մասը, մեր 35 տարվա պայքարի 12,000 կյանք ենք տվել, այդ ամեն ինչը հանձնել, իսկ ինչ ստացանք մենք դրա դիմաց, պատասխան չկա, ինչ են նրան ասել, որ նա դա հանձնի, հիմա, որ մենք այսպիսի վիճակում ենք։ Իսկ ինչու նա գնաց Պրահա, իսկ ինչու արևմուտքի ներկայությամբ դա արեց, Մակրոններ այնտեղ նստած, մեկ էլ ինչ-որ Եվրոպայի, ինչ-որ բյուրոկրատ, հա, ինչ-որ տենց անուն կունենա, հա, և ինչ, նա ինչ, ինչ-որ բան պետք է առաջարկեք, չէ, որ ստանում եք այսպիսի բան։ Նրանք երևի իրան ասեն գրանցեք լեզու գտեք թուրքերի։ Այդ դիվանագիտության փայլուն գաղափարն է եղել, որ գրանք նրանց տարածքային ամբողջականությունը ճանաչենք, նրանք էլ վերջապես մերը կճանաչեն և Հայաստանի Հանրապետություն կփրկենք։ Գիտեք, ես պարզ օրինակներով եմ խոսում, որովհետև դա ավելի հեշտ հասկանալ։ Պատկերացրեք, ես ու դուք գնում ենք մեքենա բան ձեռք բերելու, հա, գնում ենք մեքենայի շուկա։ Եվ մենք տալիս ենք ինչ-որ մեկին 10,000 դոլար։ Եվ մենք գալիս ենք տուն, ասում ենք, դե մի բան կբերեն, էլի մի ամիս հետո։ Այդպես է արվում գործը։ Դուք ցանուցեք փողը տալիս եք, հետո սպասում եք, ձեզ ասեն մեքենա կլինի, չի լինի, կբերեն, տենց բան են անում։ Դուք այդ ժամանակ պետք է այդ գործարկը ստորագրեք, եթե դուք ուզում եք այսպիսի բան անել, այսպիսի խայտառակ քայլի գնալ։ Գոնե այդ ժամանակ պետք է ստորագրեք, որ եթե մենք զիջում ենք Արցախը, դուք էլ ճանաչում եք մեր սահմանները, այլևս որևէ հարց չլինի մեր նկատմամբ։ Դե այդ ժամանակ հայտարարվեց, չէ՞, Շառլ Միշելը հենց հայտարարեց, որ Ադրբեջանը ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Դե հիմա Շառլ Միշելին եկեք տանենք Բաքու, Ալիևի տեղը նստացնենք։ Բայց երկրորդ Գրանադայում միայնակ ստորագրեց, Ադրբեջանը չէր գնացել ի դեպ։ Դրա համար մեքենան պետքա քշի վարորդը, վիրահատությունը պետքա կատարի բժիշկը, վիրաբույժը, դիվանագիտությունով պետքա զբաղվի դիվանագետը, իսկ ժուռնալիստիկայով պետք է զբաղվի ժուռնալիստը, լրագրողը, ամեն մեկը ունի իր տեղը, որովհետև ես ինձ թույլ չէ տա հիմա գնայի մասնակցեի ինչ-որ միջազգային բանակցությունների, ես կարդայի, կպատրաստվեի և մարդկանց հետ կխոսայի, ովքեր փորձ ունեն, որ ինձ այդ փորձը ինձ տան, որ ես իմանամ ինչպես ինձ պահեմ, այսինքն մեր Ադրբեջանի տեղը Շառլ Միշելն է ասել, որ Ադրբեջանը կհարգի մեր տարածքային բանը, ամբողջականություն, այսինքն երրորդ ուժի ներկայացուցիչը ինչ որ Ադրբեջանի տեղ խոսում, այդպեսի բան դուք տեսել եք։ Հայաստանին փակ դռներում համոզեցին, չգիտեմ ինչ որ խոստումներ տվեցին, ենթադրենք, Հայաստանը խապված է, Նիկոլ Փաշինյանը խապված է, հիմա ոչ մեկից ոչինչ չունի պահանջելու, կամ գոնե փորձելու փոխել հարթակը, չգիտեմ, դեպի Ռուսաստան գնալ, ի՞նչ են անում հիմա արտաքին դաշտում Հայաստանի իշխանությունները։ Գիտեք, դատելով նրան, այն հիման վրա, թե ինչ է կատարվում մեր այսպես կոչված ազգային ժողովում, դուք տեսեք ինչպես են այս մարդիկ խոսում, գործում, դուք ինչպես եք կարծում, նրանք փոխվում են, երբ որ գնում են միջազգային ինչ-որ հարթակներում բանակցում են, նույն մարդիկ են, չէ, դուք պատկերացնում եք, ընդեղ ինչ է կատարվում, ոնց են նրանք իրենց պահում։
Եթե վստահաբար ոչ այնպես, ինչպես Հայաստանի ազգային ժողովը, որովհետև Հայաստանի ազգային ժողովում իրենք իրենց պահում են այսպես բավական տան տիրոջ կարգավիճակով ղեկավարի, կարծում եք բանակցություններում էլ են այդպես։ Ես խոսում եմ կոմպետենտության մասին։ Կոմպետենտության մակարդակը չի փոխվում, դա չի փոխվում։ Այդ շոուները պարզ է, որ անում են, որ ժողովրդի ուշադրությունը շեղ է, ժողովրդը քննարկի, թե ով ու ինչ ասեց, արա ասեց, առաջ ասեց, տղավարի պահեց, այդ շոուները կազմակերպում են, դնում են տեղ, որ մարդիկ ընդեղ նայեն, հետո էլ տանում են մեզ փառատոնների, ուտել խմելու և ինչ-որ կոնցերտներ։ Մարդիկ ուրախանում են, ասում են, հեսա քաղաքացիական պայմանագիրը իրար մեջ իրար կուտեն, զրոյանան կգնան, վերջապես կազատենք այս իշխանությունից։ Այդ մարդկանց պետք է հարցնենք, գիտեք այդ հարցազրույցները լավ բան է, բայց ճիշտ կլինի մենք դուրս գանք փողոց, մարդկանցից հարցնենք, որովհետև երևի նրանք ինչ-որ բան գիտեն, որ մենք չգիտենք։ Օրինակ հարցնենք, դուք ինչու եք կարծում, որ սա այսեն շարունակվելու է, և մեզ ոչինչ չի լինելու, որ խաղաղություն ալինում, ինչի հիման վրա, եթե Ադրբեջանը զինավարժությունների անցկացնում, զինվում է։ Ուժին հավատում եք, պարոն Խաչիկյան։ Չէ, ուղղակի հասկանալ մեր ժողովուրդը ոնց է մտածում։ Դրական մտածել, ես Նիկոլ Փաշինյանի ՄԱԿ-ի ելույթը լսեցիք, ասաց, լավ ասենք, որ լավը լինի, դրական մտածենք, ու ի դեպ խորհուրդ էր տալիս նաև մյուս պետություններին, ովքեր կոնֆլիկտներ ունեն։ Positive thinking։ Հա, դե արդեն մենք ուղղակի տեղափոխվեցինք աղանդ, մենք դառանք սեկտանտ, որ մենք կարծում ենք, որ մենք առավոտը զարթնենք, ասենք անձրև մի արի, անձրև չի գա։ Եկեք փորձենք։ Եկեք առավոտը զարթնենք, ասենք դենց անենք, դրական մտածենք, որ անձրև չգա, տեսնենք անձրև կգա թե չէ։ Մենք դառել ենք 4-րդ աշխարհի ինչ որ էթնիկ խումբ, որը ղեկավարվում է այս մարդկանց կողմից, կադրեր չկան, եւ դա զարմանալի չի, որտեղ կրթությունը մեզ քանդվեց, մեր կրթության համակարգը, մենք կադրեր չունենք, մենք զբաղված ենք ռազմիրատներով եւ ուտել խմելով։ Դրա համար այդ մարդիկ գնում են ՄԱԿ եւ կարծում են, որ 193 երկրի ղեկավար այնտեղ նստած, նրանք չգիտեին, որ ուղղակի պետք է ասեն, լավ ասեն, լավ լսեն, լավ կլինի, առավոտ արև տեսնեն, աղոթեն կամ յոգա անեն առավոտը։ Պատերազմը այդպես կավարտվի, մերձավոր արևելքի կոնֆլիկտը այդպես կավարտվի գուցե։ Իսրայելը 42,000 մարդ է սպանում, երեխա է վառում մայրերի հետ։ Միացյալ Նահանգները իրենց օգնում են, նրանք չեն ասում Իսրայելին, դրական մտածեք, լավ կլինի։ Զելենսկին տեսեք ինչ վիճակում է։ Դրթեցին Ուկրաինայի ժողովուրդը ՆԱՏՕ մտնել, հետո կցեցին։ Օգնեցին, բայց կցեցին, տեսեք ինչ կատարվեց։ 1 միլիոնից զոհերի թիվը անցել է։ 1 միլիոնից, դուք պատկերացնում եք, սա ինչ է։ Սա երկրորդ համաշխարհային պատերազմից հետո միակ այսպիսի կոնֆլիկտ մենք ունենք։ Իրենց չեն ասում, չէ՞, առավ Զելենսկի ջան, առավոտը վեր կաց, մի հատ յոգա արա։ Նստի, յոգա արա, ամեն ինչ լավ կլինի։ Իրեն տալիս են 300 միլիարդ դոլարի զինտեխնիկա։ Իսկ մենք ունենք այս աղանդի ղեկավարությունը, որը ասում է առավոտը զարթնեք, սիրո մասին խոսեք, all you need is love, մի հատ Beatles միացրեք եւ ամեն ինչ լավ կլինի։ Սա ուզում ես ծիծաղա, ուզում ես լացերը, որ մենք այս վիճակին հասանք, ես ուղղակի ասելու բան էլ չունեմ։ Բայց հետաքրիր է, մարդիկ ինչ են կարծում, որ ասում են լավ կլինի։ Ոնց, եթե նրանք զինվում են, ասում են, այստեղ 300,000 ադրբեջանցի պետք է գա, եւ դուք զիջելու եք այս միջանցքը, ոնց է լավ լինելու։ Հարցրեք ես մարդկանց։ Այս հաղորդման նույնիսկ մեկնաբանություններում շատ կենցաղային բառով, հա, ինձ թույլ տամ ասել, հիմա էլ մեզ լսելու են, երեկ էլ իմ հյուրի հետ, Վլադիմիր Մարտիրոսյանի հետ խոսում էինք, որ պատերազմի վտանգը աննախադեպ բարձ է, մարդիկ մեկնաբանություններում գրում են, դուք էլի կռում եք։ Հասկանում եք, մենք ոչ թե վերլուծում ենք, այլ պարզապես անընդհատ վատն ենք մտածում։ Ու հետո եթե պատերազմ լինի, մեղավորը մենք ենք պարզում։ Մինչև պատերազմը 20 թվականի շատ անգամ զգուշացրել էին այս ղեկավարությանը, որ պատերազմ է լինելու։ Ես անձամբ զգուշացրել եմ, որ եթե շարունակվի այսպիսի դիվանագիտություն եւ մենք փչացնենք հարաբերությունները Ռուսաստանի հետ, Ադրբեջանը դա կտեսնի որպես հնարավորություն հարձակվելու, որտեղ նա տեսնում է, որ մեր ստրատեգիական դաշնակիցը մեզանից հեռանում է եւ բացվում է իր համար պատուհան, հնարավորության պատուհան մեր վրա հարձակվել։ Ես դա գրել էի։ Երևի այն ժամանակ էլ ինձ ասում են, որ ես կռում եմ եւ այլն։ Այսինքն հսա այդ փողոցային այդ արտահայտությունները, դե մի կռացեք, ձեր գլուխը դրեք բանի մեջ, ավազի մեջ եւ հույս ունեցեք, որ ձեզ ոչ մի բան չի պատահի։ Պարոն Խաչիկյան, ի դեպ պատերազմի թեման շարունակելով, հիմա նույնիսկ երբ Նիկոլ Փաշինյանը Ադրբեջանին ասում է, եկեք արագ համաձայնեցնենք եւ ստորագրենք, Ադրբեջանը չի համաձայնում։ Ինչու՞։ Որտե՞ղ են խելացի մարդիկ։ Նույնիսկ եթե բոլոր պահանջները կատարվում են։ Նրանք խելացի մարդիկ են, նրանք ունեն ռացիոնալ ղեկավար, նա տեսնում է, որ նա 10 անգամ ուժեղ է մեզանից, կոտրել է մեզ, մենք ունենք ամբողջսունակ ղեկավարություն, որը հանձնեց Ղարաբաղը, որի վրա գոնե ինչ-որ մի մասը ադրբեջանական ուժերի շեղված, իրենց ուշադրությունը Արցախի վրա է շեղված, մեր ոչ թե մեր վրա։ Հիմա դա ամեն ինչը ուղված է մեր դեմ։ Այսինքն մենք ոնց որ ամրոց տվեցինք նրանց,
ոնց որ Ղարսի ամրոցը զիջեցինք ժամանակին, հետո արդեն հասան Գյումրի թուրքերը, չէ՞, մեկը զիջեցին, հասան երկրորդին։ Մենք այդ մի ամրոցը տվեցինք իրանց, հիմա նրանք հասան Սյունիք։ Բոլոր միջազգային հարաբերություններ օրենքները, ռազմավարության օրենքները, դա դες ասում են, որ այսպես է լինելու, եւ Ալիևը ռացիոնալ մարդ է։ Նա մեր թշնամին է, բայց նա ռացիոնալ մարդ է։ Նա քայլ առ քայլ անում է հենց այն, ինչ որ պետք է անի, ճիշտ է, նա ամեն ինչ ճիշտ է անում։ Մենք ընկանք այս աղանդավորների մեջ, որոնք ասում են, որ միջազգային հարաբերություններ չկա, ամեն մեկ առավոտը կարա վերկանա եւ ինչ որ իր երազը պատմի, ասի ես մասնագետ եմ։ Մենք ուղղակի լավատես լինելով կկանգնեցնենք այս 120,000 Ղարաբաղցիները, չգիտեին, հա, որ պետքա ուղղակի լավատես լինեին, առավոտը զարթնային, բան յոգա անեին, լսեին կամ ինչ-որ ռոք կոնցերտ անեին եւ ադրբեջանցիները չեն հարցակվի, նրանք չգիտեին դրա մասին։ Բա ադրբեջանցիները ինչու չեն լավատես, նրանք ինչու չեն ուզում սիրո մասին խոսել, ինչու են զինավարժություններ անցկացնում, ինչու Իսրայելից անընդհատ եւ Թուրքիայից անընդհատ բաներ չվերթներ են գնում դեպի Բաքու եւ զինատեսակներ են մատակարարում, բայց նրանք չգիտեն, հա, որ ուղղակի խաղաղություն ասելով է դեղավ այդ բանը ասած, ասեն անիմաստ ծախսեր են անում, ներդրումներ են անում, երբ որ կարելի է պարզապես, նրանք ինձ հիմար են, գիտեք, նրանք արդեն տենդերներ են վաճառում, այո, նրանք չգիտեին էլի, որ սենց պետք է լիներ, ամբողջ աշխարհը ուղղակի չգիտեր, որ մեր ղեկավարությունը ունի պատասխանը մեր բոլոր խնդիրների, պետք է ուղղակի լավատեսնեն, նրանք արդեն տենդերներ են վաճառել բանի հետ, Զանգեզուրի միջանցքի համար, Թուրքիայում, Ադրբեջանում տենդերներ են վաճառվում, թե մեր տարածքով ով է կառուցել, ընկերությունների նկատի ունեք, ովքեր են վերահսկելու, այո, եւ նրանք իրենց մասը արդեն կառուցել են դեպի մեր սահմանը, այսինքն նրանք ուղղակի հիմար են, չեն հասկանում, որ մենք ունենք մեր գախտնի զենքը, հենց որ նրանք մտնեն Սյունիք, մենք բան ենք երկելու ենք սիրո մասին եւ նրանք կկանգնեն, սա խելագարություն է, գիտեք, բանի ցեղասպանության ժամանակ շատ քաղաքներում հայերին համոզում էին, որ նրանք հավաքվեն եկեղեցիներում, որ եկեղեցին ինձ կպաշտպանի, Աստված իրենց կպաշտպանի, եւ ինձ այնտեղ մորթում էին թուրքերը, իսկ Կոնստանտինոպոլիսը երբ ընկավ, հույները հավաքվել էին Հագիա Սոֆիայում, եւ նրանք հավատում էին, որ հրեշտակ ներկիչն են երկնքից եւ նրանց կփրկեն, 3 օր մորթում էին նրանց, թուրքերն էին գրում, որ այնքան արյուն էր այնտեղ, այնքան մարդ մորթեցին, որ այլևս նրանք չեն կարողանում շարունակել, այնքան մարդ մորթեցին այդ տաճարում, որտեղ նրանք էլ էին, երևի իրենց մոտ էլ կար փրկիչ, որ Աստված իրեն ուղարկեց, որ ասեց եկեք սիրո մասին խոսենք եւ մենք կփրկվենք։ Պարոն Խաչիկյան, այսպես բավական սարկազմով ենք այս եթերի ընթացքում խոսում, բայց կրալու թեմա շարունակելով, ի վերջո Ադրբեջանն իսկապես պատրաստվում է պատերազմի COP29-ից հետո, որովհետեւ Հայաստանի ղեկավարությունն էլ հստակ ասում է, որ մեծ է պատերազմի հավանականությունը։ Նայենք օբյեկտիվ իրականությանը եւ նայենք իրենց ասածներին։ Օբյեկտիվ իրականություն, նրանք զինավարժություններ են անցկացնում եւ զենք են բերում, ուրեմն ինչ որ պատճառ կա, նրանք ասում են, որ եթե դուք չզիջեք այդ բոլոր կետերով, մենք կդիմենք ռազմական գործողությունների եւ անընդհատ մեզ սպառնում են, այսինքն համ գործողությունները համ խոսքերը ցույց են տալիս, թե սա որտեղ է գնում, չէ՞, ռիսկը կա, ես չեմ հասկանում, որ չեմ ասում, որ 100% դա կլինի, բայց բարձր ռիսկ կա, որ այդպեսի քայլի կդիմեն, կամ ուղղակի վախեցնում են, որ մենք գնալով ամեն ինչ զիջենք, եւ տեսնում ենք, որ մեր մարտավարությունը վերջի մի քանի տարվա ընթացքում հենց դա է, ամեն ինչ զիջել, ինչ որ ասում են զիջում են, ինչ որ ասում են զիջում են, քանի որ դիմադրելու համար պետք էր այս 6 տարվա ընթացքում, 7 տարվա ընթացքում փոխել ռազմական բալանսը ուժերի, հիշում եք, մեզ պատմում էին, որ նախկինները թալանում էին բանակը, նախկինները թուլացրել են մեր հանրապետությունը, մեր անվտանգությունը, դե մինչ այսօր էլ պատմում են, այն ժամանակ, որ մենք Արցախ ունենք, դա վատ էր, մենք բանը վտանգի մեջ էինք, երբ որ Հայաստանը ուժեղ էր, մեր հետ հաշվի էին նստում, մենք Արցախ ունենք, դա վատ էր, հիմա որ մենք Արցախը պատերազմ էր բերում, մեր տղաները ուղարկում էինք այնտեղ, զոհվում էին, իսկ հիմա նրանք զոհվել են Հայաստանի տարածքում, որտեղ մենք Արցախից հասանք Հայաստան, եթե նրանք ինչ-որ բան ուզում էին փոխեին, կամ պետք է ռազմական բալանսը փոխվեր Ռուսաստանի հետ, այնպեսի հարաբերություններ ունենայինք, ինչպես առաջ կային, որ նրանք զսպեին Ադրբեջանը 2016 թվականին, գիտեք, Ադրբեջանի խնդրանքով փաստորեն կանգնեցվեց այդ պատերազմը, մենք այնպեսի հարաբերություններ պետք է ունենայինք, այնպեսի զինատեսակներ պետք է ունենայինք, որ նրանք չհամարցակվեին այսպես մեր հետ խոսել եւ մեր վրա հարցակվել, ինչ արվեց պատերազմից հետո, ինչ որ բան արվեց, ինչ որ զինատեսակներ են բերում շատ սահմանափակ Հնդկաստանից, որ երկիրը աշխարում, դուք գիտեք, որ զինվում է հիմնական Հնդկաստանից, ես շատ սիրում եմ Հնդկաստանը եւ հնդիկներին, բայց իրենց արտադրած զենքը ինչ հեղինակություն է վայելում, կամ ինչպես դա կարող է համեմատվել Ադրբեջանի եւ Թուրքիայի պոտենցիալի հետ, կամ այդ հեքիաթները ֆրանսիական զենքի մասին, տեսա, եկավ, հասավ, Ցեզարները եղա, եկան, ուր են, դուք չգիտեք որտեղ են, Պոցիում են, թե ճանապարհի Մարսելում են, երևի բանի նավեն, նավի վրա են, հա, երևի գտնվում, որտեղ են դրանք, չգիտեմ, մենք սովորություն ունենք
անընդհատ դատարկ բաների մասին խոսել։ Այս ոնց որ մեր ազգային հիվանդությունը լինի։ Անընդհատ այդ պլաստինկայի պես նույն բաների մասին խոսում ենք։ Ուրա, այդ ցանկը։ Բախաչկյան, ռազմականը հասկացանք, իսկ օրինակ Ռուսաստանից մեր կախվածությունը, հա, որ ինչ որ մի գերտերություն չհամարի, որ մեր նկատմամբ այնքան ազդեցություն ունի, կախվածությունը թույլատրելու համար, երբ ամտանգության խորհրդի քարտուղարն ասում է հացահատիկը բրոնզով կփոխարինենք, սա ինչ տարբերակ է, ըստ ես։ Եթե խոսքը գնում է դիետայի մասին, պատրաստվում են ծայրահեղ իրավիճակներին, շրջափակում, պատերազմ, որի դեպքում օրինակ մեկ լուծում կա՝ բրինձ ուտել։ Իսկ բրինձը որտեղից է գալու։ Մենք Հայաստանում բրինձ ենք աճացնում, այսինքն մի ուրիշ երկրից ենք էլի բերելու, չէ՞։ Այսինքն ձեր կախվածությունը մի երկրից փոխարինում եք ձեր կախվածությունով մյուս երկրից, այն էլ ձեր թշնամի երկրից, որը նոր 5000 տղա սպանեց մեր աչքի առաջ, բայց մի քանի տարի առաջ չէր, չէ՞։ Մի քանի տարի, 3-4 տարի առաջ էր, չեմ էլ հիշում։ 2020 թվականը։ Հա, 4 տարի առաջ։ Այդ պետությունը մեր թշնամին չի, որը Ղարաբաղցիներին կոտրեց, 5000 տղա սպանեց, Ղարաբաղցիները տեղահանվեցին։ Դա մեր ընկերն է։ Այն պետությունը, որ գոնե կանգնեցրեց պատերազմը, դա մեր թշնամին է։ Տեսեք ոնց են մեզ բացատրում։ Այդ քարոշչությունը տեսեք ոնց է աշխատում։ Եթե դուք հաց չեք սիրում, մի կերեք, բրինձ մի կերեք, լավ, բրինձը մի կերեք, կանաչի կերեք, բայց դա որտեղից է գալու Հայաստան։ Իսկ հետո իսկ գազը որտեղից ենք ստանալու, մեր թշնամիներից։ Ադրբեջանից։ Որ ավելի կախված լինենք մեր թշնամիներից։ Ներողություն։ Ամեն ինչի այլ ընտրանքը կա։ Եվ այլ ընտրանքը։ Գազը Ադրբեջանն է, բրինձը որտեղից։ Չգիտեմ։ Եթե այդ բանը լինի, Միջանցքը որ լինի, արդեն մենք Պարսկաստանը Իրանն էլ չենք ունենա, մեր սահմանը չենք ունենա Իրանի հետ։ Վրաստանից ենք բերել, դուք հիշում եք 90-ական թվականներին, քանի անգամ էին պայթեցնում գազատարը Վրաստանի տարածքով, շատ անգամ, շատ եւ շատ։ Հա, դուք երիտասարդ եք եկել այ այն ժամանակ անընդհատ եւ սովեր եւ բան են կողոպտում են այդ պոտից, ինչ որ գալիս էր Հայաստան, գնացքից մի վագոնը տալիս էին վրացիներին, անընդհատ գողանում էին մեզ հասնող այդ այ օգնությունը, գազը, այսինքն մենք վերադառնում ենք ամենավատ, ամենա ծանր ժամանակը մեր պատմության մեջ, այդ 90-ականներն էին, ծարսապելի ցուրտը, սովը, հացի պակասը, այն ամեն ինչ մենք վերադառնում ենք այնտեղ, բայց մի տարբերությամբ։ Այն ժամանակ մենք գոնե հաղթացանք, մենք Արցախում էինք։ Վերադառնում ենք, բայց հիմա հպարտ, անկախ, ինքնիշխան։ Անկախ, ինքնիշխան։ Երբ որ ձեր հարևան ասում է, դուք ձեր գերտերություններից ազատվում ենք վերջապես, այլևս չենք լինում, ինչ էին ասում, ծայրագավառ։ Գիտեք, ես մի հարցով բացարձակ համաձայն եմ ազգակարության հետ, որ նրանք ուզում են լեգալիզացնել մարիխուանան, որովհետև եթե սենց շարունակվի, առանց մարիխուանայի սա անհնար է։ Ես կյանքում չեմ ծխել, բայց ես ստիպված կսկսեմ։ Կօգտագործեմ։ Այո, որովհետև այսպիսի խոսակցություններ, երբ որ ձեր դուք ոտնատակ եք անում ձեր երկիրը, ձեր հարևանը ձեզ ասում է, դուք ձեր սահմանությունը փոխելու եք, ասում է, որ ձեր տարածքով անցնելու է միջանցք, որը իմ վերահսկողության տակ է լինելու, այստեղ վերադառնալու 300,000 մարդ, դուք ինքնիշխան պետություն եք, դուք կոլոնիա եք, դուք գաղութ եք, վաղուց, երբ որ դուք ասում եք, մենք Ռուսաստանը կփոխարինենք արևմուտքով, փոխարինեցիք, դուք դաշինք ունեք Միացյալ Նահանգների հետ, ինչպես Միացյալ Նահանգներ ունի տասնյակ երկրների հետ։ Պարոն Խաչիկյան, Ռուսաստանին արևմուտքով փոխարինելու մի տարբերակ առաջարկում են, գիտեք, մի քանի ուժեր, որոնք ստորագրահավաք են իրականացում, միանալու Եվրամիությանը ու բավական, եթե չեմ սխալվում, հոկտեմբերի 2-ի դրությամբ մոտավորապես 30,000 ստորագրություն արդեն հավաքել էին։ Ինչի մասին է սա խոսում։ Որ մենք իսկապես արդեն սկսել ենք մարիխուանա ծխել։ Ուրեմն Եվրոպայում, երբ որ ես իմ գործընկերներին ասում եմ, որ գիտեք, ստորագրահավաք է սկսվում, նրանք ծիծաղում են, նրանք ասում են, դու իսկ դուք գիտեք, որ մենք ընդհանրապես չգիտենք դուք որտեղ եք, նրանք չգիտեն Հայաստանը ինչ է, դուք Եվրոպայում որ ասում եք Հայաստանից եմ, ասում են, դա Ռումինիայի կողքն է, նրանք չգիտեն մենք որտեղ ենք։ Թուրքիան քանի տասնյակ տարիներ սպասում է, Վրաստանը քանի տարի սպասեց, 10-15 տարի սպասեց, դարավ թեկնածու, հիմա չգիտենք սա ոնց է շարունակվելու, դա կարող է տասնյակ տարիներ տևել, այն էլ մեզ այնտեղ չեն սպասում, մեզ չեն հրավիրի, ոչ ոք չի հրավիրի, այն էլ եթե մենք Եվրոպայի մաս դառնանք, որտեղ են մեր շուկայի որ մասը, ո՞նց ենք մենք մտնելու եվրոպական շուկա, այնտեղ ամեն ինչը կվոտաներով է, այս դարակի վրա, ասենք 100 շիշ գինի կա, իրանցից 60-ը Ֆրանսիային է պատկանում, 30-ը Իսպանիայի, 20-ը Իտալիայի, ամեն ինչը բաժանված է, այսինքն իտալացին, ֆրանսիացին, իսպանացին հույնը պետք է իր շիշը վերցնի, ասի գիտեք, ես նենց եմ սիրում հայերին, ես իմ գրպանից փող կտամ,
իմ կորցնեմ իմ իմ եկամուտը, թող հայերը այստեղ իրենց գինին վաճառեն։ Այդ չունենք, այսինքն մենք Եվրոպայում։ Դուք Վրաստանում տեսել եք, Եվրոպայում վրացական գինի տեսել եք որևէ խանութում։ Ես 30 տարի այնտեղ համարյա ամեն տարի ամիսներով ապրում եմ եւ ոչ մի անգամ չի եւ վրացական արտադրանք չեմ տեսել այնտեղ։ Գուցե ինչ որ, ասենք, էմիգրանտական ինչ որ խանութներում կարող է այդպես բան լինի, բայց շուկան բաժանված է այդ երկրների մեջ։ Ո՞վ է համաձայն։ Ուկրաինային թողեցին նա մտնի եվրոպական շուկա։ Տեսակ ինչ արեցին ամբողջ Եվրոպայով, Իսպանիայից դեպի Իսպանիայից մինչև Լեհաստան։ Ինչ բողոքներ էին։ Տրակտորներով տեսնում եք ինչ են անում։ Փարիզում տեսնում եք մտնում են Մակդոնալդսի մեջ, ինչեր են անում։ Ցույցերը։ Պան Խաչկյան, այնուամենայնիվ այդ դեպքում ինչու են այս ուժերը այդ ստորագրահավաքը իրականացնում, եւ նույնիսկ իշխանությունները հրաժարվեցին գնալ այդ հարցով հանրաքվեի։ Նպատակը ո՞րն է։ Մի բան երևի սխալվեցին, ճիշտ որոշեցին, որտեղ ենք հասկանում են, որ սա թատրոն է, սա թատրոն է, դա ինչի է բերելու, ասե մենք ստորագրավակ անում ենք Արցախի հարցը, դա ինչ եղավ, հայակվեն, դա ինչ եղավ, չանցավ խորթանում, 50,000-ը հավաքեցին, նախագիծ եկավ խորթան, խորթանական մեծամասնությունը մերժեց, բայց դա գոնե մեզ էր վերաբերվում։ Դուք պատկերացնում եք, ես ստորագրահավաք սկսեմ, որ ասենք ձեր տանը ես ռեմոնտ անեմ առանց ձեր թույլատրության, կամ ես ինչ-որ ձևով, ասենք ինչ-որ պարտավորություններ ընդունեմ Եվրոպայից կամ Միացյալ Նահանգներից իմ նկատմամբ, եթե նրանք չգիտեն ես ով եմ։ Դուք ինչպես եք սկսում։ Թատրոն, թատրոն մուտքին, որ տեսեք մեր հասարակությունը եվրոպամետ է, արևմտամետ է, մենք գնում ենք դեպի քաղաքակրթություն, մենք չենք ուզում լինել ծայրագավառ, մենք ձգտում ենք դեպի եվրոպական արժեքներ։ Ես ասում եմ, սա մեր հիվանդությունն է մեր ժողովրդի, որը երբեք չի բուժվելու, որովհետև մենք շարունակում ենք մեզ դաստիարակել որպես աքսորված ծնողների կողմից լքված երեխա։ Եվ մենք համարում ենք, որ մեր ծնողները դա եվրոպացիներն են, եւ նրանք մեզ ուղղակի մոռացան ստեղ, եւ նրանք պետք է գան մեզ հետ վերցնեն։ Մենք այդ չենք կարողանում հրաժարվել, մենք չենք ընդունում, որ 11-րդ դարում Բյուզանդիան պարտվեց եւ Թուրքիան մտավ այս ռեգիոն։ Պարծավ, Եվրոպա չկա մեր կողքը։ Եվրոպան 2000 կիլոմետր թե 3000 կիլոմետր։ Այսինքն մենք սպասում ենք Եվրոպայի վերադարձին։ Այդ առասպելը մենք շարունակում, այո, մենք սպասում ենք, որ Եվրոպան կգա մեզ կոգնի, որտեւ մենք քրիստոնյա ենք մեզ համարում։ Որոշ հարցերով քրիստոնյա ենք այ քրիստոնյա ենք մեզ համարում, եւ կարծում ենք, որ մենք մշակույթային եվրոպացի ենք, դրա համար Փարիզը, Լոնդոնը եւ Բրյուսելը պետք է մեզ սիրեն։ Մենք չենք հասկանում, որ նրանք սիրում են նաֆտ, սիրում են գազ, սիրում են ալիևին, նրանք սիրում են Թուրքիային, նրանք սիրում են Սաուդյան Արաբիա։ Այդ որ մենք 18 թվին դուրս եկանք փողոց, դա հերիք չէր, որ մեզ ամբողջ աշխարհը ցույց էր տալիս։ Բոլոր կանալները, BBC-ով, CNN-ով, ABC-ով, France Press-ով, Deutsche Welle, Euronews, որքան դրական խողի ներքո էր։ Այդ նրանք չհասկացան։ Հայաստան Թավշյա հեղափոխություն էր։ Բայց ի՞նչ եղավ մեր Թավիշը։ Իսկ Ադրբեջանում ինչու չեն սկսում Թավշյա հեղափոխություն։ Եկեք ընդեղ էլ սկսենք։ Դուք արևմուտքին հարցնում եք, ի՞նչ եղավ մեր Թավիշը, իրենք ասում են Թավիշը մինչ օրս կա, եւ տեսնում եք իրենց արձանագրությունները, օրինակ Հայաստանում ցույցերի եւ այլնի հետ կապած, ոստիկանությունը շատ փափուկ է փաստորեն, ցուցարներն են մեղավոր։ Հա, ցուցարներին ծեծում են։ Ըստ արևմուտքի զեկույցների Թավիշը կա։ Դե այն արևմուտքը, որը ասում է, որ 42,000 պաղեստինցի ոչնչացնելը, որից կեսը երեխաներ են եւ մայրեր, դա դե որոշ երկներ ընդունում են, որ դա ցեղասպանություն է, բայց շարունակում են զինել Իսրայելը։ Այդ արևմուտքից այն մենք սպասում ենք, որ նրանք մարդկայինություն ցույց կտան։ Կրկնում եմ, 18 թվին մենք չասեցինք Եվրոպային, որ մենք ուզում ենք իրենց հետ լինել, ասացինք, որ մենք դեմոկրատական երկիր ենք ուզում դառնալ։ Դատապարտում ենք մեր բռնապետ հարևաններին, հիշու՞մ եք։ Հետո մենք զարմանում ենք, որ մեր բռնապետ հարևանները մեզ չեն սիրում, Ալիևան, Լուկաշենկոն Ալիևի ընկերն է, ոչ թե մեր ընկերը։ Եթե դուք գնում եք բռնապետներին դատապարտում եք, ինչու եք զարմանում։ Դա է, մենք Եվրոպային ասացինք, եւ Եվրոպան մեզ ինչ տվեց։ Կանգնեցրեց բանը, հայերի բանը, դեպորտացիա Ղարաբաղից կանգնեցրեց, ոչ։ Ջերմուկից հանեց Ադրբեջանցին, ոչ։ Սանկցիաներ կիրառեց, ոչ։ Ադրբեջանը բռնապետական պետություն է, եթե իրենց ստանդարտները օգտագործել, չէ՞, Ալիևը դեմոկրատ չէ, չէ՞։ Բայց նրանք օգնում են Ադրբեջանին, զինում են Ադրբեջանը եւ անընդհատ այնտեղ գնում, ասում են՝ դուք մեր գործընկերներն եք։ Բայց դեմոկրատիան ինչի՞ որևէ նշանակություն չունեցավ։ Բայց մտածել կարելի է, չէ՞, մեկ-մեկ։ Դե իրենք շատ պարզ ասում են, որ մենք Ադրբեջանից օգուտ ունենք։ Այո, շատ հստակ ասում են։ Վերադառ, այսինքն ոնց որ անգլիացիները ասում են՝ good morning, զարթնեցինք։ Հա, շատ լավ է։ Շատ, եկեք կոֆե խմենք եւ հասկանանք վերջապես, որ այս աշխարհում գոյություն ունեն շահեր, շահեր եւ ուժ։ Դրա հիման վրա է ամեն ինչ լուծվում։ Ոչ թե մեր եվրոպական հեքիաթների, որ կգա սպիտակ ձյու վրա Մակրոնը, որ էլի ինչ որ գեղեցիկ ճարասեց Հայաստանի մասին, էլի մոռացավ մեզ։ Այդ Շերբուրում, տեսակ, ինչ գեղեցիկ ուղղակի արցունքներ առաջացնող ճառ էր։ Ինչ կոնկրետ բան դա մեզ տվեց։ Ոչինչ։ Մենք այս մեր գլուխը ապրում է Փարիզում, մեր մարմինը ապրում է Թուրքիայի
Իրանի եւ Ռուսաստանի մեջտեղը։ Դրա համար մեր գլուխը մարմինը չի կարողանում միանա, որտեղ եւ մի ուրիշ հետևանք, որ մեր ինձ մեր մտավորականությունը դաստիրակվում է արտագաղթի նպատակով, որտեղ մենք կարծում ենք, որ մենք ստեղ չպետք է լինենք, մենք պետք է արևմուտքում լինենք։ Այո, դրա համար էս խեղճ ժողովուրդը իսկական ոչ էլիտա ունի, վերնախավունի, ոչ էլ ինտելիգենցիա, սա թողնում փախնում են։ Այ դրա պատճառով դուք ինձանից արևմտամետ, արևմտասեր մարդ չեք գտնի Հայաստանում, բայց պետք է նաև ռեալ գնահատել, թե ձեր ժողովուրդը որտեղ է գտնվում, արևմուտքը որտեղ է գտնվում։ Էլի սիրեք, էլի գնացեք, ջնայած մարդկանց մեծ մասը անգամ պատկերացում չունի արևմուտքը ինչ է, իրենց համար դա ուղղակի ինչ որ բան արևմուտքից բերելն է, աստված իրենց հետ թող բերեն, գնան բերեն, գնան գան ուրախանան, շատ լավ է, բայց ռեալ գնահատեք մի բանը, միջազգային անվտանգությունը, աշխարհագրությունը, մյուս բանը մշակույթը, երաժշտությունը, կինոն, հագուստը, մոդան եւ այլն, դա տարբեր բաներ են, էլի շարունակեք արևմուտք սիրեք, բայց ռեալ վերաբերվեք, ռեալ գնահատեք ձեր նախ ձեր հնարավորությունները, երկրորդը ձեր ռեգիոնը, որտեղ դուք ապրում եք։ Պարոն Խաչիկյան, ես շնորհակալ եմ ձեզ զրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի Սթենֆորդի համասարանի քաղաքագիտության դոկտոր Արթուր Խաչիկյանի հետ, կհանդիպենք վաղ, նույն ժամին, լավ եղեք։